Քարտուլի օծնաբիս մաժորիտարուբիս կանդիդատմա շոթա խաբարելմա փոնիճալիս մոսախլոբաս ինես արչենո պրոգրամա դահացնո պարելելուրը չախոդրիս ադրիլզե ուծնոբի պիրեբի դամոչտնեն ռոմլոբի չախոդրիս չաշլաշե էցատնեն։ Բատ խաբարելս մանդանաշի չաջնոմադա իրսավուբարի Հավս ատկույլեպս, բելապերս, թավիս սպորձմեն ես պուլի արգադա ուրիցխա, իմի տորո արիան ձալի ամբերի սպորձմեն է բրոմլեպից արիան, նուկմակով պիլոդը ակմոդիստա խարշի ադարեց, իմ ասնով իտոն խարշի Չեն վագձել էպտ շեխվետրեպս, չեն միվալտ խվելա ադամիանթան, խվելա ուջախշի, խվելա ուբանշի միվալտ, շեխուտեպիտ ադամիան էպս դա, չեն ասետի պրովոկացիև վարշե գաչերեպս, էր թինաբիջի ուկանարիքն էպա, չեն ծավալտ մարդոցին իմ Սրուլա թյթոնաց վերիպնեն չամոկալի բեպուլի թուր այունդու դաց սայրտով։